beautiful Georgia calling. Գեղեցիկ Ջորջիա մեկան չեմ ասել Վրաստանը։ Մեկի ձյա դեմ կա տարածքում չկան, չկան թուրքերը Հունաստանն ու Ադրբեջանը կային։ Եվ այսպես, 8 միավոր the guy who really believes it. Ահա, այն տղայնով իրոք հավատում է Ռուսաստան։ 10 միավոր։ The shady lady. Ահա, Ուկրաինա, shady lady. Ուկրաինա, եվ կարծես թե 12 միավորը հիմա պիտի ստանա։ Finally. The highest 12 points go to. If you wanna be with me. Yeah. Apres. Apres. Move, kele. Armenia. L'Armenie. 12 points. Apres. Apres. Անգամ Հայկոն սկսեց անգլերեն խոսել։ For the voting. Ընդհանրապես մեկ երկիր մնաց։